Twoje, wort Twoje, wokwój Twą. Amen. Սիրելի հայեր, շնորհավորում եմ մեզ շատ կարևոր տոնի համար, անկախության տոնի համար։ Որովհետև այսօրը մեզ համար, հայերիս համար իրապես ցնծության օր պիտի լինի։ Որովհետև մենք պիտի հիշենք, որ շատ ու շատ մեր հայրեր, ովքեր որ ապրել են մեզանից շատ տարեր առաջ, մեծ բաղձանքով են սպասել այս ազատության զգացումին, այս ազատ կյանքին, որ հայը պիտի ստեղծի իր դպրությունը, իր դպրոցը, որ հայը պիտի ունենա իր բանակը և պիտի ծառայի իր բանակում, որ հայը պիտի ունենա իր պետականությունը, և այս երազանքը եկել այսօր մենք իրականություն դարձած ենք տեսնում, այո, այս իրականության մեջ նաև շատ վտանգավոր փորձությունների միջով է անցնում մեր անկախությունը, մեր պետությունը։ Եվ այս փորձությունների մեջ այսօր մենք այս մի բուռ հայերով հավաքվել ենք այս բարձունքին Սուրբ Դավիթ եկեղեցում, որպեսզի նորից ու նորից մտաբերենք, թե ով էր Դավիթը։ Դավիթ թագավորը ինչ արեց իր ժողովրդի համար և ինչ է նշանակում Աստծով ապրող պետություն։ Դավիթը իր հայրիկի տան, Հեսեի տան ամենակրտսերն էր։ Երբ որ պիտի ընտրվեր Դավիթը, այդ ժամանակ էր, որ Սամուել Մարգարեին Աստված ուղարկեց, ասեց՝ գնա Հեսեի տուն և այնտեղ կասեմ, ում ես օծելու թագավոր։ Եկավ 7 որդի ուներ, 8-րդն էր Դավիթը։ 7 որդիներին ցույց տվեց Սամուել Մարգարեին և Աստված ասեց՝ չէ, դրանց մեջ չի իմ ընտրյալը։ Ասեց՝ բա ով է։ Ասեց՝ Հեսեին հարցրու, կասի։ Ասեց՝ ուրիշ որդի չունես։ Ասեց՝ հա, մեկն էլ ունենք, ոչխարներն ա պահում։ Իր հորտան գառները, ոչխարները, չծնած ոչխարները, այսինքն տան որևէ մի կարևոր գործի չէր լցված ինքը, իբրև թե։ Բայց իրականում այդ պատանյակը անվախ Աստծու հավատքը սրտի մեջ ուժեղ պահած մարտնչում էր արջերի, արյուծների, գայլերի, շնագայլերի դեմ և ուներ պարսատիկ և անդադար վարժվում էր իր պարսատիկով գազանների ձեռքից գնալու և ոչխարներին դուրս բերելու։ Սիրելի ժողովուրդ, եկավ հասավ պատերազմի պահը, Սավուխ թագավորը կանգնած, շիվարած և փղշտացիների ուրեմն գողյաթը մի բազում մարտերում հաղթանակներ տարած, անբացատրելի լայնաթիկունք, շատ զորեղ, շատ ուժեղ, որ այսօր, եթե համեմատություն անցկացնելու լինենք, խորհրդանշում է թուրքական պետությունները և նրանց բոլոր դաշնակիցներին, ովքեր որ եկել կանգնել են մեր պետականության դեմ դիմաց և ուզում են խլել մեզանից։ Եվ ինչ կատարվեց։ Հայրը Դավթին ուղարկեց, ասեց՝ գնա, եղբայրներդ պատերազմի մեջ են, ուտելու բանման տար իրենց։ Գնաց, սկսեց խոսել, հետաքրքրվել, ես ինչ է կատարվում, բայց այլազգիները եկել են և Գողյաթին կանգնացրել են ու ասում են՝ ձեր միջից մի մարդ դուրս բերեք, թող պատերազմի իմ հետ, ով որ հաղթեց, հավիտյան պիտի ստրկության մնա, եթե մենք հաղթեցինք, դուք պիտի մեզ ստրկանաք, եթե դուք հաղթեցիք, մենք ձեզ այլևս ոչինչ չենք անի։ Եվ Դավիթը զարմացած ասում է՝ «Եվ ինչ, ոչ մեկ չկա, որ դուրս գա այս պատերազմին»։ Ոչ, ոչ մեկ չկա։ Եվ Դավիթը իր ականջներով լսեց, թե ինչպես է ամեն օր այդ Գողյաթանով այդ հսկան գալիս կաննում և հայհոյում, անարգում Աստծու զորությունը և Աստծու ժողովրդի։ Կաննեց Դավիթը Սավուղի առաջ և ասեց՝ ես կգնամ պատերազմելու։ Ասեց՝ դու ինչպես ես պատերազմելու։ Ասեց՝ ես վարժված եմ պարսատիկի վրա։
ես իմ պարսատիկով կպատերազմեմ։ Ասես լավ, դե որ այդպես է գնա։ Իր թիկնոցը հանեց, գցեց վրան, զենքերը, զրահները։ Մի փոքր Դավիթը քայլեց, տեսավ այդ զենքերը, զրահները իրեն խանգարում են, ասեց՝ վերցրեք վրայից ես ամեն ինչը։ Եվ գնաց ու կանգնեց Գողիաթի դեմ դիմաց։ Գողիաթը խիստ զարմացած, որ ձեր իսրայելացների մեջ մի կարգին մարդ չկա, այս երեխային եք ուղարկել, ինձ եք անարգում, ինձ շան տեղ եք դրել, հա։ Դավիթն ասեց՝ դու շնից էլ վատ վիճակում ես, ես եմ քեզ հետ պատերազմել։ Հինգ քար ուներ իր որսորդական պայուսակի մեջ, շատ հղկված գետի քար, մեր լեզով ասա չայլաղի քար, վերցրեց հետը, սիրուն կանգնեց Գողիաթի դեմ դիմաց, պարսատիկով մի հատ քար, ընդամենը մի հատ քար, ուղարկեց դեպի Գողիաթին, և այդ քարը ճեղքեց նրա զրահը, և կպավ ճակատին, և Գողիաթը լեշի պես փրվեց։ Քանի որ զենք չուներ, վազելով գնաց, Գողիաթի սուրը հանեց, գլուխը կտրեց, և ասեց, այս մարդը, որ անարգանք էր բերել Աստծու ժողովրդին, Աստծու զորքին, այս մարդու գլուխը պիտի տանեք Երուսաղեմ, և բոլորը պիտի տեսնեն, որ ով կանգնի Աստծու ժողովրդի դեմ, շատ խիստ պատժվելու է։ Մենք այսօր եկել ենք խնդրենք Աստծուց, որ մի հատ Դավիթ մեզ ուղարկի։ Դավիթ եկեղեցում եկել ենք կանգնել ու ասելու, որ ոչ մի բանով չի առաջնորդվում Դավիթը, միայն պատվախնդրությամբ, որ իմ Աստծու ժողովրդի պատվին եք կպել։ Սա պատվի, սա սրբության խնդիր է, ժողովուրդ։ Եվ մենք անդադար աղոթք ենք անում, որ այս օրը, մեր անկախության օրը, կարգ ու կանոն դառնա և բոլոր եկեղեցիներում պատարագ մատուցվի։ Եվ մենք կարողանանք անկեղծ սրտով գոհություն հայտնել Աստծուն այս բոլոր փորձությունների համար, մեր անկախության համար, և Դավիթներ խնդրենք մեր զորքի մեջ, մեր քաղաքական առաջնորդության մեջ, մեր բոլոր տեսակի առաջնորդությունների մեջ անվախ Աստծով ապրող մարդիկ ունենանք, որպեսզի կարողանանք քայլել առաջ, ուրիշ ճանապարհ չկա։ Ուրիշ ճանապարհ չկա, կամ մենք այս անպատվությունը, որ մեր տղաների մարմինը հիմա նույնիսկ չենք կարողանում վերցնենք, սա մեծ անպատվություն է մեզ համար։ Հետո սիրելի ժողովուրդ, խնդրում եմ հիշեք, ինչքան որ շատ գեղեցիկ քննադատություններ եք անում եկեղեցու եկեղեցականներից վերաբերյալ, ճիշտ եք անում, բայց խնդրում եմ մի մոռացեք մի շատ կարևոր բան, որ այս օրերին, երբ որ դուք ինչ որ չափով մեկուսացած եք առնչվում, մեկուսի եք լինում այն մեծ ցավին, որ մեր տղերքի մարմինները բերում և մեր Սուրբ Հոգին ենք հանձնում, այդ ամբողջ բեռը մեր քահանաների ուսերին է։ Ես հիմա չգիտեմ, վաղը մյուս օրը, երբ որ մեր տղերքի մարմինները լինի, ես արդյոք կարողանալու եմ իմ մեզ ուժ գտնեմ, վերականգնվեմ, որ կանգնեմ, կարողանամ ծնողներին ինչ-որ սփոփանքի խոսք ասեմ, թե ինչի համար է զոհվել քո զավակը։ Մեզ միշտ ասում են, ազգային նպատակներ չունենք, սուտ է, այդպիսի բան չկա, մեր ազգային նպատակը Սուրբ Խաչն է, մեր ազգային նպատակը երկնքի թագավորությունն է, երկնքի հայրենիքն է, և այս հայրենիքը մենք արժևորում ենք երկնքի հայրենիքին արժանանալու համար, մենք չենք այս ընտրել, մեր հայրերն են այս ճանապարհով գնացել, որովհետև մեր հայրերից, մեր պապերից առաջ Քրիստոս Հիսուսը ընտրել մեզ որպես ժողովուրդ, որպես պետություն, որ մենք իրան վկայենք։ Մենք այս կարևոր ծրագիրը աստվածային, որ առաջինը պիտի վկայենք, որ Քրիստոս մեր պետության ղեկավարն է, մեր Տերն է։ Եվ այս վկայությունը, եթե թերացանք, եթե այս վկայությունը չարեցինք,
Եվ այս անկախության, մեր պետության, ստեղծման, վերստեղծման, վերակերտման այս օրը, եթե մենք չարժևորեցինք բոլոր հայերով, սուրբ պատարագներ չմատուցեցինք մեր եկեղեցիներում, ինքնաբուխ ամենքս միտեղ չառանձնացանք աղոթքի, չխնդրեցինք Աստծուն, որ առաջնորդ դու զբեր մեզ, Դավթի նման անվախ, Աստծով ապրող, այս աշխարի բոլոր գողիակներին մի քարով գետնին տապալող, այս ամեն ինչը հեքիաթ չի, ժողովուրդ, սա իրականություն է, և սրա անունն է սուրբ հավատք, որ ժողովուրդները, որ իրենց մեջ կորցրեցին սրբության զգացողությունը, այդ ժողովուրդները կործանվում են, որովհետև սրբության զգացողությունն է, որ մարդու մեջ պատվախնդրություն է առաջ բերում, որ իր սրբությունները ոտնակող չլինեն, որ Աստծուց եկած սրբությունները ոտնակող չլինեն։ Ես մաղթում եմ, որ այս բարձրունքից, իմիջայլոց այս բարձրունքը շատ կարևոր կետ է, որովհետև մեր տարածաշրջանում թշնամու զորքերի առաջխաղացման ամենասարսափելի, եթե երազում էլ հայտնվենք ու տեսնենք, որ գալիս են, այս ամենանեղ տեղն է, ստեղա, որ պետի ջախջախենք թշնամուն ու չթողնենք մի սանտիմետր առաջ գա։ Ժողովուրդ, խնդրում եմ հիշեք, հույսը չի կարելի դնել ոչ մեկի վրա, խաղաղությունը թշնամուդ չպիտի հանձնես, քո խաղաղության երաշխիքը քո ձեռքում պիտի լինի, ոչ թե թշնամուդ ձեռքում։ Մենք հայտնվել ենք մի իրավիճակի մեջ, որ այլևս չենք վստահում Քրիստոսին, չենք վստահում խաղաղություն արարողին, և մեր խաղաղությունը տվել ենք թշնամուն։ Սա խեղճամտության սարսափելի վիճակ է, սա կոտրված լինելու, ջարդված լինելու, հուսալքված լինելու սարսափելի վիճակ է։ Դուրս պիտի գանք այս վիճակից, և խնդրենք Աստծուն, որ նորից ու նորից վերականգնի մեր մեջ տոկունությունը, Աստծով ճշմարիտ ճանապարհով ապրելու, Աստծով հաղթելու բոլոր փորձությունները։ Եվ աղաչում ենք Աստծուն, որ Սուրբ Խաչի զորությամբ պահի պահպանի մեր պետությունները Հայաստան և Արցախ, պատվական և հզոր բանակը հայոց, որ թեկուս և այս պահին ընկճված և կոտրված է, թող բարձրացնի ոգին մեր բոլոր զինվորների և աստվածային զորությամբ վերականգնի մեր պատիվը, որպեսզի մեր զինվորները իրենց վրա այդ պատվախնդրությունը ունենալով հեռու անեն բոլոր չարությունները, որ շրջապատել են մեզ այսօր։ Սուրբ Խաչի զորությամբ Աստված հեռու թողվան երևացող և չերևացող բոլոր թշնամիներին, և երևացողներին, և չերևացողներին, որովհետև չերևացողների մեջ այս աշխարի այնպիսի ուժերն են խառնված, որ խավարի իշխանի հսկողության ներքո են, և միայն Աստված է տեսնում այդ չերևացող ուժերի ամբողջ ընթացքը, և մենք խնդրում ենք այսօր, որ այդ երևացող և չերևացող թշնամուց Աստված մեզ պահի, մեր ապավինությունը իր վրա է, և խնդրենք, որ Աստված խաղաղություն պարգևի մեր սրտերին և մեր երկրին, և ընդհանրապես մարդիկ հասկանան և սովորեն, որ առանց խաղաղության այս կյանքը ապրել անիմաստ է։ Տեր, պահիր պահպանիր Սուրբ Խաչի զորությամբ, այստեղ ներկա նաև քո հավատացյալ այս ժողովրդին, ուխտավորաբար, որ եկել են աղոթք անելու, և Սուրբ Հոգու շնորհներով զարդարիր նրանց սրտերը, և լսելի դարձրու նրանց աղոթները, որպեսզի կարողանանք գոհությամբ քեզ փառավորել հորդ Սուրբ Հոգու հետ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։